Ինչ ես անում Արնա? Օգնի։ Էվան էր զանգել։ Ինչ էր ուզում Էվան։ Ինչ ես անում ստեղ։ Դու արեցիր, ով պատասխան տվեց մենք։ Ես եկել եմ, որ բացատրեմ, խնդրում եմ քեզ, լսի ինձ։ Ուզում եմ մի տեղ լինեմ, որ ոչ մի բան ինձ չհիշացնես վերջին դեպքերի մասին։ Ճիշտ կլինի, որ ես ու Մարկը քեզ հետ լինենք։